1950 թվականին Kenwood ընկերությունը ստեղծում է նորարար խոհանոցային մեքենան։ Անգլիական Kenwood ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այժմ ես ուզում եմ անդրադառնալ երկվորյակներին և ներկայացնել մարտ ամսվա կանխատեսումները։ Եվ այսպես սկսեցինք, երկվորյակներ։ Մարտի 4-ին երկվորյակները, հիշում ենք, որ Մերկուրին հետ ընթաց էր, մտել է ուրեմն ինքը ջրհոսի նշան, և դա ձեր 9-րդ տունն է, նշանակում է, որ դուք ունենաք գործնական խոսակցություններ արտերկրի ձեր գործընկերների, միգուցե բարեկամների հետ, և կքննարկեք ուրեմն միգուցե հենց այնտեղ արտերկրին վերաբերող այնտեղ բիզնես դնելու ուրեմն նմանատիպ հարցեր, կամ ուղղակի ես ասացի կարող են լինել նաև դասավանդումներ, ուղղակի դուք այդ ուրեմն խնդիրները կփորձեք այդ խնդիրներին անդրադառնալ։ Նաև հիշեցնեմ, որ մարտի 3-ին Վեներան ուրեմն ասպեկտացիա է անում Սատուրնին, ինչ պետք է անեք։ Ձեզ խորհուրդ չի տրվում մեծ ծախսերաներ, ուրեմն սիրելի երկվորյակներ կամ պարտք վերցնել, փորձում եք ուրեմն, քանի որ դա շատ կարճ կտևի, Վեներան ինքը մի երկար չի մնում, հաջորդ օրը իսկ փոխվում է, պարզապես այդ օրը դուք իմացեք, որ ինչ-որ փողերի հետ ուրեմն գործարք չանեք։ Եվ այսպես մարտի 10-ին ուրեմն երբ Վեներան արդեն ինքը գդառնա, արդեն դուրս կգա հետ ընթացից, արդեն դուք կարողանաք այդ ժամանակ նոր իրագործել ձեր պլանները։ Մարտի 16-ին Մերկուրին ուրեմն մտնում է ձկանշան, և դուք լրջագույնս այդ ժամանակ ձեր 10-րդ տունն է, դուք զբաղվեք ձեր կարիերայով, և միգուցե ստանաք այնքան սպասված առաջարկը փոխհարաբերությունների արդյունքում, կամ միգուցե ձեզ հաջողվի ստանձնել բարձր պաշտոն, հնարավոր է։ Ուրեմն մարտի 5-ին Վեներան մտնում է ցուլի նշան, դա ինքը այնտեղ իրեն շատ լավ է զգում, որտեղ հենց ինքը այդ տան, այսպես ասած, տան տերն է, և դա կլինի միջև ապրիլի 3-ը, և իհարկե դուք կնախընտրեք Վեներան կտա ձեզ այդ զգացողությունը, որ դուք պիտի հանգստանաք, պիտի առանձնանաք, որտեղ դա 12-րդ տանն է, և փորձեք միգուցե բոլորից հեռանալով, այսինքն ձեր մեջ այդպիսի ցանկություն կառաջանա, որ դուք բոլորից պիտի առանձնանաք և հանգստանաք, ձեր նախընտրած հանգիստը դա կլինի։ Պաստորեն, մարտի 8-ին, իհարկե բոլորս նշում ենք մարտի 8-ը, սկսում ենք մեկ ամսյակը, այստեղ արևը միանում է Նեպտունին, և դա ձեր 10-րդ տունն է, և դուք միգուցե ձեր ցանկությունը կարողանաք իրականացնել, որտեղ դա շատ լավ ասպեկտացիա է, և ուրեմն ամսի 9-ին, քանի որ Վեներան միանում է Ուրանին, հնարավոր է, որ ամբողջ ուժերը հենց ուղված լինեն այստեղ աշխատանքին, և որոշեք հեռանալ, առանձնանալ, հա, այսպես ասեմ, առանձնանալ, և նորից եմ ասում, ձեր աշխատանքի մասին մտածեք, և հիմնականում, և հանգստանաք այդպես մեկուսի վիճակում։ Ամսի 9-ին դա ուրեմն լիալուսինն է, կույսի նշանում, դա ձեր 4-րդ տունն է, և հնարավոր է, որ ձեր ընտանիքին, այստեղ 4-րդ տունը ընտանիքի խնդիրներն են, դա բնակարանի խնդիրն է, և այստեղ շատ հարցեր միգուցե պարզվեն, դա ուրեմն կուլմինացիան է լիալուսինը, և միգուցե իսկապես ձեր ընտանիքին վերաբերող կամ բնակարանային խնդիրներ լուծվեն, կամ տեղափոխման հարց լուծվի, կամ միգուցե դուք անշարժ գույք ձեռք բերեք, մի խոսքով հիմնականում ուրեմն այստեղ ընտանիքի թեման է, ընտանիքի բնակարանի։ 11-ից 14-ը մարտի արևը շատ լավ ասպեկտացիա անում սեքստիլ Յուպիտերին, Պլուտոնին և Նեպտունին, Մարսը ուրեմն Նեպտունին, այստեղ դա նշանակում է, դա ձեր 10 և 8-րդ տներն են, նշանակում է, որ դա շատ ակտիվ շրջան կլինի, և դուք նպատակ դնեք ձեր առջև, միգուցե ուրեմն ֆինանսական օգնություն ձեզ հատկացվի, որպեսզի դուք կարողանաք այն իրականացնել։ Երկվորյակները սովորաբար, ասեմ, այսպես
միշտ ինչ որ կգան այլ փողեր, որ իրենք չեն աշխատել, երկվորակները ու ինչ որ կբացվի դա ու իրենք անընդհատ միգուցե ես դեզ ասեմ որոշ երկվորակներ հովանավորեն ինքը ինչ որ միտեղ գնացքան եւ ճանապարհի ծախսը եւ մնալու ծախսերը այդպես փակեն երկվորակների համար այդպես իրենց բախտը բերել են։ Ուրեմն մարտի 20-ին արևը մտնում է Փաստորեն Խոյի նշանդա ձեր 11-րդ տոննը եւ այստեղ հաճախակի կդառնան արդեն հանդիպումները ձեր ուրեմն գաղափարակիցների հետ, ընկերների հետ, այդ ուրեմն սոցցանցերում դուք կդառնաք շատ ավելի ակտիվ, որովհետեւ 11-րդ տոննը հիմնականում դրանք սոցցանցերն են եւ օնլայն շփումներն են։ 19 մարտի, ուրեմն 19-ին մարտի Մարսը միանում է Յուպիտերի հետ, 22-ին Մարսը միանում է Պլուտոնի հետ եւ իհարկե շատ սպասված 29-ին մարտի միջև ապրիլի 6-ը դա միլիարդատիրոջ ասպեկտացիան է, երբ Պլուտոնը միանում է Յուպիտերի հետ, այստեղ դա ձեր 8-րդ տոնն է եւ դուք կվայելեք այլ մարդկանց ֆինանսները, այսպես ասեմ, սիրելի երկվորյակներ, մեծ այդպես գումարներ ձեզ կգան եւ ինչպես ասացի հովանավոր հավանաբար կգտնվի, որ կհոգա ձեր ծախսերը, եթե դուք ուզում եք ինչ-որ մի նոր գործ դնել կամ ուզում եք ինչ-որ գնալ սկսել, մի խոսքով շատ բարենպաստ ուրեմն ժամանակաշրջան է ձեզ համար, այնպես որ օգտվեք այդ հնարավորությունից։ 22-ին ուրեմն մարտի Սատուրնը մտնում է Ջրհոսի նշան, դա ուրեմն 9-րդ տունն է, ինքը եթե ուրեմն ձեր 8-րդ տանից Սատուրնը մտնում է 9-րդ տուն, ինչ է դա նշանակում, որ եթե Սատուրնը այս երկու տարին սահմանափակում էր ինչ որ ասենք օգնություն, սպասում եք ինչ որ օգնության ֆինանսական եւ ոչ միայն հիմնականում ֆինանսական, բայց կարող էր նաեւ այլ կերպ այդ արտահայտվեր օգնությունը, դա սահմանափակվել էր եւ դուք չէիք ստանում եւ հիմա երբ որ Սատուրնը արդեն 22-ին մտնի Ջրհոսի նշան ձեր 9-րդ տունը, այդ հոսքը, որ ասում էի, որ այդտենց շատ նվերներ, շատ փողեր, այդ ամեն ինչը հովանավորներ կգտնվեն, դա արդեն ձեր կյանքում կիրականան, այնպես որ երկորակներին պաստորեն սպասվում են մեծ փողեր։ 24-ին ուրեմն դա Նորալուսինը կլինի Խոյերի նշանում եւ իհարկե գիտենք նո ամեն նորալուսին մենք սկսում ենք ինչ-որ մի նոր գործ, ինչ-որ լրիվ նորովի ենք նայում իրավիճակներին, իրադրություններին եւ սակայն ես հիշեցնեմ, որ 26-ին արևը միանում է Սև լուսնի հետ, դա 1-2 օր կտևի ընդամենը, դուք ոչինչ չեք ձեռնարկում, որտեղ ինքը ձեզ անվստահություն կներշնչի, դրա համար էլ լավ կլինի, եթե դուք սպասեք, որ ուրեմն այդ ժամանակաշրջանը անցնի, մոտավորապես այդպես 27-ից հետո նոր, եթե ինչ-որ բան եք որոշել, նոր սկսեք իրագործել։ Իսկ իհարկե 28-ին և 29-ին մարտի Վեներան շատ լավ ասպեկտացիա է անում Յուպիտերին և Պլուտոնին, այստեղ էլի ինչ ասեմ, լիքը նվերներ կստանաք երկվորակներ, փաստորեն ձեր բախտը այդպես բերել է, որ ձեզ շատ նվերներ կանեն, փողերի հոս կլինի եւ ձեր մոտ կարծում եմ ամեն ինչ լավ կլինի, ձեզ մաղթում եմ հաջողություն եւ թերևս այսքանով ավարտեմ, այս լավ նոտայով ես ավարտեմ ուրեմն երկվորակներին մարտյան այսպես ասած կանխատեսումը, մինչ նոր հանդիպում, առայժմ։ 1912 թվականին Electrolux ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին կենցաղային դյուրակիր փոշիկուլը։ Շվեդական Electrolux ընկերության պաշտոնական գործընկեր Vega